Ոստանի Կադոյանը իր ծննդավայրը տարբեր վայրերում էր անվանում. Նիժնի Նովգորոդ Ռուսաստանում, Թիֆլիս Վրաստանում։ Իրականում նա ծնվել է Հայոց ձորի Խորգոմ Վարիում, որը արևմտյան Հայաստանում Վանա լճի վրա գտնվող փոքրիկ գյուղ է։ Ընդամենը 4 տարեկան է, երբ նրա ընտանիքը տեղափոխվեց Այգեստան, Վան քաղաքի արվարձան։ Հայրը Սեդրիա Կադոյանը ֆինանսապես շատ կայուն մարդ է եղել, առևտրական է եղել եւ կալվածքներ ուներ, այգիներ, պտղատու ծառեր, բոլոր իրենց հարևանները հիշատակում են, որ ինքը ունեցել է կայուն ֆինանսական վիճակ։ Մայրը Շուշանիկը Վանականի ընտանիքից է եղել, հավատացյալ կին, որը իր ունուցուցով եւ հոգեպես շատ կապված էր քրիստոնեության հետ։ Հավանաբար մոր հանդեպ, որ նա իր չէր, սակայն ամուսին չուներ, նրա որպես միակ որդու մոտիկությունից ծնված անխուսափելի զուգորդումները չափազանց խորն էին ընկալվում դյուրազգաց տղայի կողմից։ Այսպիսով հայ գաղթական Ոստանիկ Ադոյանը դարձավ ամերիկացի նկարիչ Արշիլ Գորկի անունով։ Կարևոր տար էր ազգանունը, որը վերցված էր ռուս վիպասանից։ Իր ամբողջ մանկությունը, իր կեղծանուն, իր կեղծանունը, ամբողջ իր կեղծ տվյալները, իր կենսագրության եւ ատանցիալի մասին, բոլորը վկայում են նրա մասին, որ ինքը ամեն դեպքում առաջին հերթի նպատակ ուներ ինքնակերտվելու, ինքնավերականգնվելու եւ ինքնակողարկվելու։ Կարծում եմ այդ երեք հատկանիշներն են, որոնք ընկած են Արշիլ Գորկու արվեստի բացահայտման կամ Արշիլ Գորկու արվեստի ինչ-որ խնդիրների որոնման հիմքում։ Արշիլ Գորկու համար արվեստը դա ոչ թե մասնագիտություն էր, ոչ թե ընտրած ուղի, այլ գոյատևման ռազմավարություն։ Հայտնի ամերիկացի արվեստաբաններից մեկը Հարոլդ Ռոզենբերգը, երբ որ խոսում է Արշիլ Գորկու մասին, անպայման նշում է այն, որ ինքը վտարանդի է եւ բոլոր վտարանդի արվեստագետները մանավանդ այդ ժամանակ 1930-ականների, որոնք շատ էին Ամերիկայում, առաջին հերթին փորձում են կերտել իրենց եսը, այնուհետև վերականգնել այդ եսը եւ հետո քողարկել դա։ Դա ըստ Հարոլդ Ռոզենբերգի արվեստագետի ամենաառաջնային խնդիրներից մեկն է, հա։ Եվ հետաքրքիր այն է, որ Գորկին հենց այդ ժամանակ 1930-ականներին գրումահոդված գունակողարկման վերաբերյալ կամուֆլաժի, հա, կամ այլ լեզվով ասած, որտեղ նշում է, որ հենց արվեստագետին է հարիր քողարկել մարդու տեսողությունը գույների, ձևերի խապկանքի միջոցով։ Այս տեսանկյունից կարելի է հիշել իր մեկ այլ մեջբերումը, մի որ ինքը մի անգամ իր ընկերներին ասում է, որ ես եթե մեծ արվեստագետ չդառնամ, ապա կդառնամ սրիկա, կամ լինել ամեն ինչ, կամ լինել շատ ուժեղ արվեստագետ, կամ լինել սրիկա, ու այսպես ստացվում է, որ ինքը արվեստագետին համեմատում է ինչ-որ սրիկայության հետ, այսինքն խաբեբայության, քողարկման հետ։ 21 տարեկան հասակում նկարիչ Գորկին ինքնավստահ ներկայացավ Գրինվիչ Վիլիջում և շուտով դարձավ քաղաքի վերին թաղամասում գտնվող Grand Central արվեստի դպրոցի ուսուցիչ։ Երիտասարդ օտարականը թերթին հարցազրույց տալու ժամանակ իրեն դնում է հայտնի ռուս գրող Մաքսիմ Գորկիի բարեկամի տեղը և վերամբարձ կարծիքներ է հայտնում ամերիկացի կանանց երկնաքերների և այդ նյութապաշտ երկրում արվեստի ապագայի մասին, պնդում, որ սովորել է գեղանկարչություն Փարիզում։ Զբաղվելով արվեստով, ինքը չի տարվել ռեալիզմով կամ այլ ակադեմիական արվեստի ուղություններով, այլ միանգամից նախընտրել է այն արվեստները, որոնք որ հարում են մոդեռնիզմին, չնայած որ այդ ժամանակ Ամերիկայում դեռևս մոդեռնիզմը կայացման փուլի մեջ էր, եւ այդ տեսանկյունից կարելի ասել, որ Արշիլ Գորկին նաեւ ամերիկյան մոդեռնիզմի կայացման կարևոր ֆիգուրներից մեկն է։ Դե հայտնի է, որ Արշիլ Գորկու արվեստը ստեղծված է այս կամ այն արվեստագետի եւ արվեստագետների ազդեցությամբ։ Սկզբնական ազդեցությունը իհարկե Սեզանն էր,
այդպես Պաբլո Պիկասո եւ հետաքրքիր է, որ ինքը շատ լավ էր զգում, երբ որ ինչ որ մեկին նմանակում էր, բայց եթե իհարկե համեմատենք Սեզանի գործերը, որկու Սեզանով ազդված գործերը, եթե իհարկե միանգամից կարելի է տարբերել նրանք մեկը մյուսից եւ բնավ Գորկու աշխատանքները որակապես չեն ընկնում այդ նմանությունից, որովհետեւ ինքը այդ տեսանկյունից կարծես ուզում էր մի արվեստագիտական ընտանիք ստեղծել իր համար, այն ընտանիքը, որ ինքը կորցրեց անցյալում, փորձեց ստեղծել արվեստի մեջ, եւ իզուր չի, որ ասում էր Պապա Սեզան, հա, այնուհետեւ Պիկասո, հա, այսինքն դա իր համար երևակայական ընտանիք էր, որը իր եսի ստեղծման վերականգնման մեջ շատ մեծ դեր ուներ։ 1927-ին Գորկին տրամաբանական քայլ կատարեց Սեզանից դեպի կուբիզմ, որը մատնշված է 20-րդ դարի արվեստի պատմության մեջ։ Նյու Յորքում կուբիստների ցուցահանդեսները շատանում էին։ Գորկին պատկերասրահների հավատարիմ հաճախորդը եւ արվեստի ամսագրեր թերթողը շուտով իրեն ներառեց Բրակի, Պիկասոյի եւ Խուան Գրիսի ինտերակցիան ցուցակի մեջ։ Նրա հաջորդ տարիների նատյուրմորտները ցույց են տալիս կուբիստական ֆոկուսների խիստ ընդարձակվող յուրացում։